փորձարկու։ Լսել եմ Հայաստանում գոյություն ունի բացարձակ անցավ ասեղային մազահեռացման սարք։ Այո, անցավ եւ ասեղային մազահեռացում, այս երկու բառերը համատեղելի չեն։ Այդ իսկ պատճառով որոշեցի փորձարկում անենք, որպեսզի հասկանանք համապատասխանում է իրականությանը թե ոչ։ Եթե իրականությանը համապատասխանեց, տեսանյութի վերջում նոր կասեմ հասցեն, կենտրոնը, սարքի անունը, մի խոսքով ամեն ինչը։ Բա չեք ցավազրկում։ Իհարկե ոչ։ Մեր անցավ ասեղային մազահեռացումը։ Լավ։ Ցավ զգացի՞ք։ Արեցի՞ք։ Այո։ Չէ, շարունակենք։ Անհավատալի է, բայց իսկապես ցավ չեմ զգացել։ Անցավ ասեղային ապարատի անունը Էյվին է։ Այն կանադական տեխնոլոգիա է, գիտնականների կողմից ստեղծված, իսկ Հայաստանում պաշտոնական ներկայացուցիչը Cosmet Beauty էսթետիկ բժշկական կենտրոնն է։ Դե, իմ դեմքից կարող եք գուշակել, որ տրամադրությունս մեղմ ասած բարձր է։ Իսկ դա ինչ է նշանակում, որ կարելի է շրջել բժշկական կենտրոնում եւ տեսնել, ինչ այլ ծառայություններից կարող եմ օգտվել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք Ալան եք։ Այո։ Ես լսել էի ձեր անցավ ասեղային մազահեռացման մասին, եկա փորձեցի եւ փաստորեն ճիշտ էիք։ Այո, իսկապես անցավ է։ Բացի դրանից, մեր կենտրոնը նաև ունի մի շարք առավելություններ, ունենք դեմքի խնամք, ապարատային պրոցեդուրաներ, ներարկումային պրոցեդուրաներ եւ առաջիկայում մենք հագեցնելու ենք նաև նոր ապարատներով եւ զարգացնելու ենք էլ ավելի մեր կենտրոնը։ Փաստորեն, բացի Երևանից, Cosmet Beauty-ն նաև մասնաճյուղեր ունի Գյումրիում եւ Էջմիածնում, եւ բոլոր մասնաճյուղերը հագեցած են բարձր կոսմետոլոգիական սարքավորումներով։ Բա, իսկապես հիացած եմ։ Դե, գնամ վճարումս կատարելու։ Վաու, ամանորին ընդառաջ փաստորեն կոսմետոլոգիական ծառայությունների համար խաղարկություն է գործում։ Տեսեք, մյուս այցի համար ես կունենամ 15% զեղչ։ Նաև նվեր քարտեր կարելի է գնել հարազատների համար։ Սիրելի աղջիկներ, հիշեք, դեմքի, հատկապես դեմքի անցանկալի մազերից ազատվելու լավագույն մեթոդը ասեղային մազահեռացումն է։ Եվ եթե այսքան ժամանակ խուսափել եք հենց ցավի պատճառով, հիմա վստահ կարող եմ ասել, այցելեք Cosmet Beauty էսթետիկ բժշկական կենտրոն եւ մազահեռացման ընթացքը պարզապես վայելեք։